Եվ այսպես Եվրոմիությունը ուղիղ միջամտում է հայաստանյան ընտրություններին, հարգելի հեռուստադիտողներ, Նիկոլ Փաշինյանը մայիսի 23-ին գրառում է անում սոցիալական իր բոլոր ցանցերի էջերում եւ տեղեկացնում է, որ գալիք տարվա գարնանը Հայաստանում տեղի է ունենալու եվրոպական այդ համայնքի հերթական գագաթաժողովը Նիկոլ Փաշինյանը նշում է, որ դա մեծ պատիվ է Հայաստանի համար հյուրընկալել այդ գագաթաժողովը, եկեք երևի մի երկու խոսքով ասենք ինչ գագաթաժողովի մասին է եւ ընդհանրապես որոնք են ამ երկրները, որոնք հավաքվելու են Հայաստանում, որոնց ղեկավարները լինելու են Հայաստանում 2026 թվականի գարնանը 22-ին, երբ որ մեկնարկեցին պատերազմական գործողությունները Ուկրաինայում, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, ով այսօր շատ հետաքրքիր իրավիճակում է հայտնվել, ինչի մասին մի փոքր ավելի մանրամասն կներկայացվի, Էմանուել Մակրոնը նախաձեռնություն ցուցաբերեց, որ անհրաժեշտ է ձևավորել համագործակցության մի յուրօրինակ հարթակ, որի շրջանակներում հնարավոր կլինի ռազմավարական առումով քննարկումներ իրականացնել Եվրոպայի ապագայի եւ ապագային առնչվող բոլոր խնդիրների վերաբերյալ, լինեն դրանք տնտեսական, ռազմական, թե քաղաքական, եւ ծնվեց այդ եվրոպական համայնքի գաղափարը, եվրոպական համայնքի գագաթաժողովների գաղափարը, եւ հենց 2022 թվականին էլ այդ առաջին հանդիպումը տեղի ունեցավ, հենց այդ հանդիպման ժամանակ էլ Նիկոլ Փաշինյանը Արցախը հանձնեց Ադրբեջանին, խոսքը վերաբերում է Պրահայում տեղի ունեցած հանդիպման մասին։ Գիտեք ինչն է հետաքրքիր, մենք վերջին մի քանի տարիների ընթացքում արդեն երևի սովորել ենք, որ Հայաստանին վերաբերվող կարևոր տեղեկատվությունը մենք ստանում ենք մեր արտաքին հարևաններից, բարեկամներից, թշնամիներից, գործընկերներից որոշ տեղեկություններ մեզ նույն բանակցային գործընթացի մասին հայտնում է Ադրբեջանը, Նիկոլ Փաշինյանի այցերի մասին մենք տեղեկություններ իմանում ենք Թուրքիայից, հիմա էլ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը, երբ որ գտնվում էր Հայաստանում, նա առաջինն էր, ով Սլավոնական համալսարանում ուսանողների հետ հանդիպման ժամանակ, փորձագիտական շրջանակների հետ հանդիպման ժամանակ տեղեկացրեց, որ Արարատ Միրզոյանի հետ հանդիպման ժամանակ քննարկել է հարցը, որ պաշտոնական Երևանը ցանկանում է ընդունել եվրոպական համայնքի գագաթաժողովը Երևանում, հյուրընկալել եվրոպական երկրների առաջատար երկրների ղեկավարներին, եւ նա նշեց հետեւյալը, որ հայկական կողմին տեղ են հասցվել պաշտոնական Մոսկվայի մոտեցումները այս հարցի վերաբերյալ, ինչպես նաեւ ընդգծվել էր հետեւյալը, որ այս ֆորմատը դա փաստացի ԵԱՀԿ-ի եվրոպական հատվածն է, բացառությամբ Մոսկվայի եւ Մինսկի, այլ կերպ ասած, այս գագաթաժողովները իրենք ուղղված են նրան, որ Ռուսաստանի միջազգային մեկուսացումը դարձնեն լիակատար, դարձնեն ամբողջական, հայկական կողմը առանց ռուսական կողմի նախազգուշացումների կամ խնդրանքների, հորդորների առանց հայտել այս ամեն ինչը գիտեր, Լավրովը պարզապես ընդգծեց, որ հայկական կողմին հերթական անգամ ներկայացվել է պաշտոնական Մոսկվայի տեսակետը, հայկական կողմը լսել է եւ արել է հակառակը։ Հարգելի հեռուստադիտողներ, երևի բարդ չէ կռահել, թե ինչ մոտեցում է ունենալու այս ամենի վերաբերյալ պաշտոնական Մոսկվան։ Սովորության համաձայն իրենք ասել են, որ սա Հայաստանի ներքին ինքնիշխան որոշումն է եւ ռուսական կողմը չի խառնվելու այս հարցերին։ Իրականում ճիշտ են ասելու, սա մեր ինքնիշխան որոշումն է։ Ուղղակի տեսեք, այստեղ չափազանց կարեւոր է, երբ որ մենք ասում ենք ինքնիշխանություն, ինչի մասն է խոսքը, դա դրական ինքնիշխանություն է, թե նեգատիվ, տոքսիկ։ Տեսեք ինչի մասին է խոսքը։ 2020 թվականի հոկտեմբերի 19-ին Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարներին առաջարկ էր արել կասեցնել պատերազմական գործողությունները 2020 թվականի հոկտեմբերի 19-ին։ Եթե այդ առաջարկը ընդունվեր, մոտ 2000 զոհ մենք չէինք ունենա, Հադրութը եւ Շուշին էլ կմնային հայկական, բայց Նիկոլ Փաշինյանը ինքնիշխան որոշում կայացրեց, այդ որոշման արդյունքում Շուշին փոխանակ դառնար ռուսական խաղաղապահ զորքերի ռազմաբազայի կենտրոնը, վերածվեց Ադրբեջանի եւ Թուրքիայի զորքերի հենակետի Արցախի հանրապետությունում։ Հիմա նույնը վերաբերվում է այստեղ այս հարցին, հա, ինքնիշխան որոշում է Հայաստանի կողմից մասնակցել այս տեսակ միջոցառումներին, ավելին հյուրընկալել այս տեսակ միջոցառումը այն պայմաններում, երբ որ Ռուսաստանում դա անցալում են որպես գործիք Ռուսաստանի միջազգային մեկուսացումը ամբողջական դարձնելու համար։ Իսկապես ինքնիշխան որոշում է, բայց այդ ինքնիշխան որոշման պատուղները եւ հետևանքները ինքնիշխան կերպով նաեւ հայկական պետականությունն է իր վրա զգալու։ Բայց արձանագրենք նաեւ հետեւյալը։ Տեսեք, ինչու է Նիկոլ Փաշինյանին անհրաժեշտ 2026 թվականի գարնանը Հայաստանի Հանրապետությունում անցկացնել այդ միջազգային
միջազգային ֆորմատի հանդիպումը 2026 թվականը, եթե իհարկե ֆորս մաժորային իրավիճակներ չլինեն, դա նախընտրական տարի է լինելու Հայաստանում։ Ակնհայտ է, որ ընտրությունների ժամանակ շատ կարևոր է տեղեկատվական, քարոզչական ֆոնը։ Եվրոմիությունում եւս սա շատ լավ հասկանում են եւ այդ հենց նախընտրական փուլում ընտրություններից բառացիորեն մի քանի շաբաթ, մի քանի ամիս լավ առաջ Նիկոլ Փաշինյանին հնարավորություն են տալիս այդ քարոզչական փուչիկը փչել, չզարմանաք օրինակ որ Փաշինյանը վերցնի Մակրոնի հետ նկարը, Մերցի հետ նկարը կամ այլ եվրոպացի պաշտոնյայի հետ նկարը, տնետուն ընկնի, անցյալ ընտրությունները ոնց է, չէ, Չակուչով էր, հիմա Մակրոնն է եւ Մերցը փոխարինելու են Չակուչին եւ ասի հարգելի քաղաքացիներ, հարգելի հայրենակիցներ, դե ճիշտ է մենք Եվրոպա չհասանք, բայց Եվրոպան բերեցինք Հայաստանի Հանրապետություն։ Եվրոպայում այս ամենը շատ լավ գիտակցում են։ Այդ իսկ պատճառով իրենք Նիկոլ Փաշինյանին այսպիսի քաղաքական բոնուս են տալիս, որպեսզի նա կարողանա համապատասխան քարոզչական ֆոնը Հայաստանում ապահովի։ Շատ կարևոր է, որ այս ամենը ճիշտ գիտակցեն նաև Հայաստանի այն գործընկերները արտաքին, որոնք ի վերջո հետաքրքրված են նրանով, որ Հայաստանի Հանրապետությունը շարունակի գոյություն ունենա։ Շատ կարևոր է նաև, որ Հայաստանի ներքաղաքական դաշտում անդիմադիր քաղաքական վերնախավը շատ լավ հասկանա, որ գալիք ընտրություններում իրենք դիմակայելու են ոչ թե Նիկոլ Փաշինյանին կամ ՔՊ-ին, այլ իրենք դիմակայելու են Փաշինյանին, ՔՊ-ին, Ադրբեջանին, Թուրքիային, առնվազն Միացյալ Եվրոպային եւ ըստ այդմ էլ կառուցեն իրենց քաղաքական պայքարի տրամաբանությունը։ Եթե այդ քաղաքական պայքարը ձախողվի, եկեք նաեւ անկեղծ լինենք եւ սրա մասին էլ խոսենք, մենք պետք է հասկանանք, թե Հայաստանի հետ ինչ է լինելու, իսկ թե ինչ է լինելու Հայաստանի Հանրապետության հետ, սրա մասին խոսեց այսօր Նիկոլ Փաշինյանը այդ միջազգային գագաթաժողովի ժամանակ, բայց արձանագրենք նաև հետևյալը. մենք պետք է հասկանանք, որ եվրոպացիների ներգրավումը հայաստանյան գործընթացներին, նախընտրական գործընթացներին կարող է եւ չսահմանափակվել միայն այս ֆորումը Երևանին տալով։ Հայաստանում այդքան է շատ չքննարկեցին այդ հարցը, բայց վերջերս Ռումինիայում տեղի ունեցան նախագահական ընտրություն եւ վերջապես հաղթեց ճիշտ թեկնածուն, հաղթեց պրոեվրոպական թեկնածուն Բուխարեստի նախկին քաղաքապետը, բայց ինչ տեղի ունեցավ այդ ընտրությունների ժամանակ։ Հիշում եք, չէ, երբ որ առաջին փուլում մի քանի ամիս առաջ Կոլին Գորգեսկուն հաղթեց Եվրոպական պետության Ռումինիայի սահմանադրական դատարանը, որոշեց, որ ընտրությունները հակասահմանադրական են, այնտեղ ռուսական հետ գտան, ասում են, որ TikTok-ում այդ տեխնացուի գովազդը ֆինանսավորում էր պաշտոնական Մոսկվան, հետո դա պաշտոնապես հերկվեց, բայց ընտրությունների արդյունքները արդեն չեղարկվել էին, բայց ինչի ականատեսը մենք եղանք երկրորդ փուլի երկրորդ ընտրությունների երկրորդ փուլի ժամանակ Telegram-ի հիմնադիր Պավել Դուրովը հայտարարեց, որ մինչև Ռումինիայում կայացած ընտրությունները Ֆրանսիայի հետախուզության ղեկավարը հանդիպել է իր հետ եւ խնդրել է հետեւյալը, որ նա սահմանափակի Telegram-ում պահպանողական ուժերի ներկայացուցիչների եւ նրանց քաղաքական կառույցների օգտահաշիվները։ Արդյոք սա միջամտություն չէ նախընտրական գործընթացին։ Իհարկե միջամտություն է, բայց քանի որ հաղթեց ճիշտ թեկնածուն ճակերտներում, հետեւաբար ոչ ոք ոչինչ չասեց, իմիջիալոց բացի այդ Telegram-յան հարթակում որոշակի սահմանափակումների փորձից, որը ղեկավարում էր Ֆրանսիայի արտաքին հետախուզության ղեկավարը, մենք նաև ինչի ականատես եղանք, որ Ռումինիայում, ինչպես եւ Մոլդովայում Սփյուռքի ներկայացուցիչները աննախադեպ ակտիվության ցուցաբերեցին ընտրությունների երկրորդ փուլում, ինչի արդյունքում էլ հաղթեց ճիշտ թեկնածուն։ Հիմա ինչի ժամանակ մենք այս ամեն ինչ ասում, Հայաստանի քաղաքական վերնախավի ներկայացուցիչները պարտավոր են այս ամեն ինչը հաշվի առնել, որովհետև եթե այս ամեն ինչը դու հաշվի չառնես, դու հայտնվելու ես այն իրավիճակում, որում հայտնվեց օրինակ ռումինական անդիմությունը։ Իսկ Հայաստանի Հանրապետությունը ինչ իրավիճակում կհայտնվի, այս սրա մասին կրկին ասենք Նիկոլ Փաշինյանը այսօր դիվանագիտական ֆորումի ժամանակ ասաց։ Նա ընդգծեց հետևյալը, որ եթե Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանը որոշի, որ այսպես կոչված խաղաղության պայմանագիրը հակասում է մեր սահմանադրությանը, ապա փոխվելու է ոչ թե խաղաղության պայմանագիրը, այլ փոխվելու է սահմանադրությունը։ Ինքը նաև ինչ էր ասում, հա Նիկոլ Փաշինյանը նեղ սրտում էր, որ Ադրբեջանում Հայաստանի մոտ 60%-ը ներկայացնում են որպես արևմտյան Ադրբեջան։ Հարգելի հեռուստադիտողներ, եթե սահմանադրությունը փոխվի ըստ Ադրբեջանի պահանջների, ապա ոչ թե Հայաստանի 60%, այլ Հայաստանի 100%-ը լինելու են արևմտյան Ադրբեջան, որովհետև փաստացի մեր մայր օրենքը թելադրված է լինելու թշնամի պետության մայրաքաղաքից, Բաքվից, դրանից բխող բոլոր հետևանքներով։ Մտածեք այդ մասին։